Zanfort TV-ի եթերում հարցազրույցն է եւ մենք յուրըն կարել ենք Լուսավոր Հայաստան քուսակցության առաջնորդ Էլմա Մարուկյանին, պարոն Մարուկյան, շնորհակալ եմ հերավերն ընդունելու համար։ 3, 3-ոյյան 2 տարի գրեթե լրացելուց հետո մեծ հարցազրույց է տվել Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, ինքը հարցազրույցի մասը 3 էր, մյուս մասը այսօր, այսօր կարծես թե խոսելու ավելի շատ ապատերազմի ընդհացքի եւ դրա հետևանքների մասին, պատճառների մասին խոսված 3 դուք այսօր ձեր Facebook-յան էջում հրապարակել եք հարցադրումներ, որտեղ նշել եք, որ եթե խնդիրը դրված հանձնելու 5+2 շրջանները, ապա ինչու է Ա, Հայաստանը կամ Արցախը կամ Հայաստան-Արցախի միասին այնտեղ միլոնավոր դոլարների ներդրումներ անում։ Ժամանակին կար այլ մեγά դրանք, որ մենք ընդհանապես մնակեցվա, չենք մնակեցնում մնակեց, մնակեց, այդ տարածքները։ Հիմա արդյոք Ինչ է կարծում այս պահին այդ հարցադրումը։ Իսկ ինչ պետք է արվի։ Պետք է ընդհանրապես չբնակեցվի, պետք է ընդհանրապես այդ ինֆրաստրուկտուրա չկառուցվի, ուզում են ձեր հարցադրման բանը հասցնել պատակա։ Նախ նախ ես չի ուզեմ ընդհանրապես մտնել այդ դաշտ եւ քննարկման առարկա դասնել առաջին նախագահի, երկրորդ նախագահի, երրորդ նախագահի գործունեությունը, գործունեության տարիները, որովհետեւ ես կարծում եմ, որ մենք պետք է այս փակուց դուրս գանք։ Այսինքն առաջին նախագահի, երկրորդ նախագահի, երրորդ նախագահի Այսով ավարտ çapeti ստեղծած էս փագուց պետք է մենք դուրս գանք եւ պետք է դուրս գանք առանձին իրենց։ Իրենց հետ մենք չենք կարող դուրս գալ որեփագուց, պետք է առանձին իրենց դուրս գալ։ Ես ողջունում եմ ցանկացած անգերց հարցազրույց եւ կարծում եմ նախագահը բավականին անկեղծ խոսեց։ Այնտեղ երկու դրվակ կա, որ ես մի քիչ խնդիր եմ տեսնում։ Արա չինը որ նա ասում է որ ես իշխանությունն եմ, չեմ հանձնել Նիկոլ Փաշինյանին։ Հազլեմ Կարեն Կարապետյանին, որտեվ եթե ակնհայտ է որ ես այդ ժամանակ եղել եմ parlamentoում, ՀՀԿ-ի խմբակցությունը չա առաջադրել Կարեն Կարապետյանին վարչապետի աշտոնում եւ եթե առաջադրեր կարող էր նա ընտրվել եւ դա կլիներ իշխանությունը հանձնել Կարեն Կարապետյանին։ Ինչագ դա չեն արել։ Բայց 100 հազարավոր մարդիկ ովքեր հավակվել էին բաժոն։ Եվ ուրեմն ཐոչասի հանձնել եմ Կարեն Կարապետյանին։ Անցանք այդ մասը։ Երկրորդ մասը, որ կար միտելով ամբողջ հասարակությանը անցնում է, որ մենք այս թողերը պետքա տայ։ Պետքա փոխանցեինք Ադրբեջանի։ Լավ, եզրը ձևակերպեմ։ զեղ Հարց առաջանում. ինչի ենք մենք անդադար պատրաստվել չտալուն։ Մեզ միշտ պատրաստել են չտալուն։ Բարոյுமா, քննարկելին որ պետքա տա։ Այս դին հասարակությունը մարգինալացրել է այդ երկրի առաջ։ Այո, ի՞նչ, մեզ բոլորիս ինչի են այդ ինչ ուղիամ տալել։ Եվ մեզ ասել են, որ մենք բոլորս պետք է ունենանք կոնսենսուս, եւ ես այդ կոնսենսուսը ունեցել եմ, որ բոլորս Բայց բամարոյան, Սերժ Սարգսյանը իդեպ, մյա ձեզ ավարտեմ, որ բոլորս պետք է վատ ապրենք, սա կոնսենսուսի։ Որտե՞ղ ու՞ գարաբաղի խնդիր։ Որտե՞ղ գարաբաղի խնդիրը, կա՞ պետք է պահենք այդ հոգերը։ Ես համաձայն եմ այդ կոնսենսուսին, Նարեկ ջան, եւ հազարավոր միլիոնավոր հայ մարդիկ սփյուռքում հայաստանում արցախում։ Եմենք այդ process-ը սկսենք ապրել։ Հիմա անկեղծ հարցացածություն դերասմեն չեմ, եկեք բանանքում այն, որ Բայց Պանկը Սերսաքսյանը երբեք ինչպես ինքը երեք նշեց ոչ մի դիզակացման դրամամարության մեջ այն դեс չի եկել։ Ես հիշում եմ շատ լավ իր խորհրդարանի ելույթը, որ աղդամեր հայրենիքը չի, ընդ որում Լևոն Տերպետրոսյանի եւ Սերսաքսյանի միացումը որոշակի առումով հենց Ղարաբաղի խնդրի շուրջ չէ, որ անհաշտ է էպս երկու հակառակորդները 2 Ես դեռ མ་իմացում չեմ ուզում մտնել։ Եթե ինքը ոչ մի դիզական չեղեր, ինչ են Լևոնդրոսյանը հեռացել։ Դրանք հեռացել են եւ ինքը հեռացնողների մեջ է աղել։ Դե Սարգսյանը ակցեն օրինակ ասեմ, մենք դեռ պետք է ապացուցենք, որ մենք ենք ճիշտ, այլ ոչ թե Լևոնտեր Պետրոսյանը։ Այսինքն դեպի այն ապացում առաջի 20 տարին։ Ես դրա མ་իմացում։ Հիմա եկեք նայենք այդ հետ, եթե հետ ենք նայում։ Մենք ունենք նման իրավիճակ, որ Սերս Սարգսյանի հովանավորչանք, հրայ Թոմասյանի գրիչով գր Արցախի համալսարանի մեջ ամրագրվելա որ ամոչ տարածքները ոչ թե լղիմը ամոչ տարածքները համարվում են Արցախի հանրապետության տարածքը։ Մենք էինք իրար խոփել։ Մենք էինք համալսություն գրել Ղափել Արցախի շրջտին եւ ինքներս մեզ ինքնօժման իրավունքը կառուցել եք թեզի վրա։ Բայց չեմ ուզում գնալ այտը։ Շուզում եմ ասեմ հետեւյալը։ Լեոն Տերեպետրոսյանը ճիշտ էր թե սխալ էր, չի կարողացել իր գավառները իրագործել։ Ռոբերտ Քոչաանը ճիշտ է թե սխալը չի քննի չի դուցել իր 10 տարվա նախագահության ժամանակ։ Սերսակսյանը նույնպես քննի չի դուցել իր 10 տարվա նախագահության ժամանակ։ Աշրջանը Նիկոլ Փաշինյանն էլ եկել է եւ իր ապաշնոր ապիկար կառավարման եւ բանակցությունները տապալելու անշնորհությամբ, շնորհք չէր, անշնորհությունն ու։ Պրովոկացել է ապաՏերաս, մտել ենք ապաՏերազի մեջ, այսօր հազարավոր մեր մի ամբողջ սերունդ մեզ հետ չի հազարավոր կիլոմետրներ տարածք, որ հիմա նույն ցերսաքսյանի թերթերը գորում գոչում են, որ հայրենիք են կորցրել։ Բայց թե պետքա փոխանցեիք էդ հողերը բա, ո՞սին հայրենիք չէ էդ հողերը։ Շուշի եւ Հադրութը Ես ցանկանալով էսպես նաեւ հասկանեք մենք փաստաբանին դերակատարությունը ողջունում եմ բայց այնտեղ մենք կորցացինք շուշի մենք կորցացինք հադրութ այսինքն այս ձանգելանի եւ Ջաբրայիլի կորոստը դերկարելի է բանան էլ համակերպել մարդիկ ասում են չի Ղարաբաղի ներողություն Արցախի ինքնոր հնարավոր ինքնորոշման իրավունքի դիմաց ինչպես որ երեք փոսում են սերսարաքսեն ապա շուշի եւ հադրութ այդ պատեթի մեջ չեն մտնում Մարտուն ու քեսը չեր, մարտուն ու քադրութը։ Ադրուտը 100-ամյակներ չի եղել ադրբեջանական վերاسկողություն։ Այո, ցարական ռուսաստանի ժողովրդստեն են ինքը չեն այդտեղ։ Շատ մեծ ցավ է, բայց հիմա ընդառուր, ěli ենք մենք մեզ խախում։ Հիմա այլ ասում ենք, այտ ամողջը մեր հայրենիքն է։ Հիմա շատ լավա որ ինքը անկեղծ ասումա, չէ, դա ամողջը մեր հայրենիքը չէ, 8 + 2-ը մենք պետքա տայինք, 5-ը սկզբից, 2-ը հետո։ Հիմա դա հարց առաջանում, եթե պետքա տայինք։ Ինչու են Եթե պետքա տային, եթե չպետքա տային, միլիոնավոր դոլարներ է լծել։ Որտեղ, բացի քարոջ վաճառից էլ ուրիշ ոչ միտեղ համերոջը։ Որտեղ, ես ինքն դարմանն էլ նշել եմ, այդ թուն վարկեր պետական յերաշխիքով։ Բայց այդ դաշտը չեմ ուզում մտնել։ Աρդեն Yerevan-ի Ղարեջան Հիմա կարողա ամենուր։ Ունենք այն, որ խոսանք։ Այս պահին ունենք այն ինչով։ Եկեք խոսանք։ Հիմա տեսնենք իրականությունը, մենք ապրում ենք։ Ոչ են գնում առաջ, դրամատի։ Ոչ են գնում առաջ։ Դե դրամատի։ Չի ուզում նա Սերսաքսյանին քննադատել, որ այդ կոչանից խոսամ, Լեոնտրևի սանի վելիսեմ։ Մամակ ունենք երբջ ունենք ունենք։ Կերեն ինչ որ ունենք։ Անցան կարա, այս ճանցան կար նկատունեմ, անցնում ենք հասկանալու համար մենք ինչպես պետք է ապրենք այս իրականությունը։ Ապագայից խոսել։ Լավ, ապագայից Բոլոր քաղաքական ուժերը գրեթե այսպես խոշոր Եվ, հիմնական դերակատարություն ունեցող քաղաքական ուժերը, խորթարանական եւ արտախորթարանական, ասում են, որ կա կոնսենսուս մինուս 1, այսինքն Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Դրա այդ մեկտեղ հրապարակում մարդ չի հավակվում, դուք ինքն էլ չեք միացել հրապարակում հավակվացներին, հրապարակում մարդ չի հավակվում, հասարակության մեջ խул դժգոհություն կարծես է նկատվում, բայց դրա կապիտալիզացիան, այսինքն mm -hmm. դրա արտացոլումը նույնպես ոչ մի կերպ չի երևում։ Փակուկային իրավիճակում է գտնվում այսօր ունի դիմությունը, եւ ապագայի մասին, ձևերի լուսման մասին, որտեղ կարծես այն ապագան, որի մասին որ դուք խոսում եք, այդտեղ Նիկոլ Փաշինյանը չի տեղավորվում, որի մեջ որ Սերսարքյանը խոսում է, այդտեղ Նիկոլ Փաշինյանը չի տեղավորվում ба այդ պարագայումի չէ՞ն արիանեք, այսինքն ի՞նչ է ստացվում, ինչու էս հասարակությունը, մեր ժողովուրդը, որ տվել է հազարավոր զոհեր, մեր երեխաները զոհվել են, կորցրել են, այո, կորցրել են մեր հայինքի կարևորագույն հակվածը կորցրել ենք բանակ, կորցրել ենք ապագային նկատմամբ վստահությունը, բայց դրա հետ միասին մեր ժողովուրդը պաշտպանում է այն իշխանությանը, որը իրօք հաստատերի ունեցա։ Այս ֆենոմեն ինչպես կբացատրեմ։ Լավ եզ ասեմ, նախ պաշտի, որ մեր ամողջ ժողովուրդը պաշտպանում է։ Ամողջի մասին չեմ խոսում, դրսևորում եմ ամասին եմ խոսում։ Այո, այո, իշխանությունը ունի աջակցություն որոշակի, թե դա քանի տոկոս է, ոչ ես եմ սոցիոլոգ, ոչ դու ոչ ես։ Ես ընդունում եմ, որ 50+ ունան ի դեպ։ Չեմ հավատում Այս ու մասը հետեւյալն է։ Օրինակ, ես մի քանի օր առաջ այս ձեր նույն հարցադրումը։ Գրեթե նույն բառամթերքով ձևակերպում՝ մի մասնագետի էի տալիս, ոչ քաղաքական, հոկեբան։ Ենա ասում էր, որ գիտեք, ասում էր Ժողովուրդը Հայաստանում, եթե մենք նայենք, 10 տարին 1-ա զանգվածային процеսեսների մեջ մտնում։ 2008 թվական մարտ, Պետրվար, 98 թվական, 98 թվական, 2018 թվական։ Եվ ասում է, հիմա դուք ուզում եք երկու տարի անց նույն քանակի ժողովուրդ անեք որ նույն քանակի եւ նույն շարժի process։ Բայց ինքը ազնիվ չի, որովհետեւ այդ 10 տարվա ապահովումից 30 տարվա ապահովում ինչ որ դուք ասել եք, մենք հայելիկ չեն կործրել։ Այդ տեքստը, այ դրա հայելինի կործնել, դա սոուսն է, ըսացքս։ Որտեւն ժամանակ ասում են, ձեզ ձայներն են կերցել, ձեզ թալանել։ Դա տարբեր տեքստ է։ Հիմա առարկայական հայելինի կործրել։ Առարկայական փաստն այն է, որ շուշին ու ադրբեջանական դոսը էս բան։ Դե որ այդպես է, դե որ այդպես է, այսինքն դուրս է գալիս, որ 1 եթե հայինք են կործել երկու տարին մեկ կարող են դուրս գալ։ Ձեր ասելով։ Ինչ են դուրս գալիս։ Չեն դուրս գալիս։ Ինչու են դուրս գալիս։ Գիտեք, որպես մարդ, որ հավաքորդ է Հայաստանի երկրի ռեկոմանդացիան, դա ուսումնասիրե՞լ եք։ Հիմա այդ հարցը դեռ མ་իմացում, մասնակետ եք տենք ուսում, լավ, ի՞նչ է տեղի ունենում։ Տարբեր պատճառներ կան, տարբեր պատճառներ։ Այդ պատճառները քննարկման առարկա են, բայց ես ուզում եմ մեզ ^{*} բերեմ այն դաշտը, որտեղ որ մենք կարող ենք հասնել այդ փոփոխության, լինելու են արտ ը լեգիտիմ իշխանություն ձևավորելու ապագային միտված այդ ընտրությունն էլ լինել։ Եվ հետևաբար բոլոր քաղաքական միավորները պետքա պատրաստվեն արդյոք։ Ընտրությունները Նիկոլ Փաշինյանն է, թե՞ արรัส Նիկոլ Փաշինյանը։ Ընդհանրապես իական չի։ Հիմա թե այն օրինակ Վազգ Մանուկյանը հայտարարում է, որ ես չեմ պատարածում։ Да Վազգ Մանուկյանի հայտարարությունը իրա խնդիրն է, ես էլ եմ չեմ պատարածում։ Չէ, ես ասում եմ հիմա Ձեր դիրքորոշումի ինչպես է։ Լեգ միք առաջություն ենք ասել։ Արեք ցերեք խորթան, դրանք ընտրության Ինչ անշակում ներդրություններ ունի Գոլբաշտանը, կազմակերպի թե Էդմոն Մարոկյանը, թե Պողոս Պողոսյանը։ Ցանկացած մեկը, եթե անվերահասկելի իրավիճակում անդրություն կարող է կերծել։ Այստեղ կերծեքի մասին չի խոսքը։ Ո՞նցի մասին։ Ունի նաեւ կա մի հոկեյբանական տեսություն։ Եթե վաղը ծրի խորթան Մարոկյան, Նիկոլ Միշկյան։ Մի հոկեյբանական տեսություն կա, որ Եթե Նիկոլ Փաշինյանը մասնակցում է ընտրություններին եւ առաջնորդում է Իմքայլի ដաշինկը եւ ստանում 20-30-40 եւ անգամ ավել զայն, այդ պարագայում մենք որպես պետություն opatmutyan archiv legi եւ ժողովուրդ պետկության արժեւ լեգիտիմացնում են Ղարաբաղի կորուստը։ Կաներ էսելին Նաիջան, հիմա վերջին հաշվ համանդրությամբ եւ բոլոր իրավական եւ ժողովրդարական փաստերով։ Փաստակետը որը բազմիցս բոլոր փաստաթղթերով իշխանության միակ աղբյուրը ժողովուրդն է։ Այո։ Եթե ժողովուրդը գնում է ընտրական տեղամաս, եւ ասում է Նիկոլ Փաշինյանը պետք է վերընտրվի, վերջում են դա ինչ հետեւություն ուզում է արեք դուք, ուզում եք հետեւություն արեք որ լեգիտիմացրեք, ասա լեգիտիմացրես, նա արդարացրես, չգիտեմ ինչ, ինչ ուզում ասեք։ Ժողովուրդն է որ գալու է գնալ ընտրական տեղամասեր, եւ իշխանությունը իրացնել։ Հիմա այդ աղբյուրը դուք չեք կարող ինգնորանեք ցանկացած Սոուսով, ասեք։ Դուք գիտեք քանի որ սա Ես չեմ, ես պատասխան կտամ։ Ուզում ասել ոչ մի ձևի Այսինքն դեր գիտեք ինչ ասա, ծուկը ջրում բազարա ժողովդի ասած։ Ա ժողովդը չի գնացել տեղավազ։ Չի ընդեն գոր։ Ա, չի entr Nikol Pashinyan-ը դուք ասեք, բայց որ գնա entrի, ուրեմնս չի գնա, չի entrի։ Ես էլ ասում եմ ես, որ չի entrը Nikol Pashinyan-ը։ Հիմա դուք որ մարդը Հիմա ինչու է ժողովդի վրա այդ բերը գցում, որ այ դուք կգնաք entrեք, Nikol Pashinyan-ը մեծանում չի կարող զեվավորեն։ Ինչքանзай կտանի, ես գիտեմ երբ կլինի։ Երբ կլինի entrությունը, իհարկան կտան, որ հիմա ծրվի խորտան մենք գնանք ընդդրության։ Ուզում եմ մի հատ նոր փություն ասեմ։ Բոլոր են ուժերը։ Վազգեն Մանուկյանը միասնական տեկնացուախ։ Այս բոլոր են ուժերը, բացի Սերսակսյանից, որոնք հայտարարում էին, որ Նիկոլ Փաշինյանի կազմակերպած ընդդրությունը ինչ են, ենք մասնակցի, իրենք բոլորը զբաղված են ընդդրությունների նախապատրաստությամբ։ Եם իրենք բոլորը պատրաստում են Նիկոլ Փաշինյանի օրոք մասնակցել ինտերյուին։ Մի հատ բառ, այդ տեքստերը մի բան է, այդ հռետորաբանությունն է, այդ բառան իրականում։ Գործ իրական, բայց այս էի ինչ է կնկած մարզերը քնքրում, գրասենյակներ բացում։ Այս նախագահ Քոչարը ինչ ասեց, ասեց։ Մասնակցելու են։ Հենց ասեց էլ բոլոր իրանց, կներեք, այս թիմի մեջ բազմաթիվ մարդիկ քուրային դրել են ինտերյուների մասնակցության վրա։ Այդ ձև զավակերպեմ, այո, ավելի, քուրային դրում, ասเปն ովոր որ Նիկոլ Փաշինյանի կազմակերպած ին Հենց Ռոբերտ Քոչաննասը վես մասնակցելին՝ վե ավարտվեց այդ խոսակցությունը։ Պետքի չէ խոսում։ Այդ նեն 17-ի ուժերից։ Հիմա դրա մասը հասցուն եք ասում եք Նիկոլ Փաշինյանի կազմակերպի, կազմակ կներեք, եթե մենք մասնակցել ենք Սերսակյանի կազմակերպված ընտրություններին։ Այդ ինչի չպետքի մասնակցեն Նիկոլ Փաշինյանի կազմակերպված ընտրություններին։ Շատ է, ո՞ւմ արա։ Հայց առաջ ընդդիմությունը մասնակցելա Ռոբերտ Քոչանյանի կազմակերպված ընտրություններին։ Այն դայց առաջ է Լևոն Տերեփետոսյանի կա։ Դա այդ ի՞ն Եթե դες կընտեր անցնում ենք, varchar. Բարոմարուք ենք։ Այդ հավակնությունի հետ կարողությունը կարծոմով ես ցնում եմ, բայց շնորհակալ եմ։ Բայց չէ կարծում, նայավոր ընդդիմության խնդիրներից մեկ է այն, որ մի բան էլ ասեմ, երի նայացանքներից, ձեր խոսքի մեջ դուք ասեցիք ընդդիմությունը փակուղու մեջ։ Խնդրում եմ ինձ ^{*} վերորդ հանրապետության պատմության մեջ մի դրվակ, երբ ընդդիմությունը Հայաստանում չի եղել փակուղու մեջ։ 2018 թվականին։ Միա դրվակ։ 2018 թվականին թռակում է եղել, որտեղ Նիկոլ Փաշինյանի այդ պրոյեկտին, որին գնա Գյումրիից կքայլի եւ գնի 96 թվականին, <coughs> 96 թվականին Վազգեն Մանուկյանը կարողացավ տասնյակ հազարավոր մարդկանց փողոցանել, հաղթած Արցախում հաղթած իշխանության դեմ փաստը սա։ Եվ տանկերը մտան, խաղակ ծրվել էին դոն բոլորը օktanը գրավեցին, ունեցիությունը հայտնվել է որտեղ, Բաքուում էջ։ Ներողություն։ 2003 թվականի Ռոբերտ Քոչանուի շին 96 թվականի գործընթացների արդյունքում նաեւ այնու ամենայնիվ ցույց տված է այսօրվա իշխանության դերակատարությունը որի մի հատվածը այսպես ասեմ ամբողջական չէ որտեղ խոշորագույն հատվածը հարաբաղի քննի ներ դե դուք բերեցիք այսօրինակ 2000-ականներին եկա ես Պաստանանում չգիտեմ ես բուդա ես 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 Գազմեն Մանուկյանն ասում է ես ընտրվել եմ շատ լավ չէ մենք ուրիշ բան են քննարկում մենք քննարկում ենք հետեւյալը որ առաջին անգամ հայոց պատմի 30-ամյա անգամcutյան պատմության մեջ ընդլիմությունը չի կարողանում այս ծայրահեղ իրավիճակում որովհետեւ սենս նախանձը չի եղել սենս ողբերգական պատմական առումով իրավիճակ չի եղել բայց մարդ ու չի գալիս փող դիմա լավ վերադառնանք այնինչ դուս է կրկնում եմ հայաստանի պատմության մեջ միշտ անդիմություն եղել հապակում մեջ որովհետեւ հայաստանի հիմնադիր հայրերը հայաստանում այնպիսի քաղաքական համակարգ են հիմնել երանախագահությամբ իրենց եւ այսօր 4 հավարչապետությանը 4-ն էլ تنس գումար են որ քաղաքական համակարգը ապականել են Եվ բերել մի իրավիճակ, այն որ չկան հակակշիռների փոստումների մեխանիզմներ, չկան զարգացած ինստիտուտներ պետական։ Ո՞նց մի բան չկա։ Այսինքն այդ մարտի կապի ոչինչ չացելին, ասում են, բանկդիմությունը թույլ է, ինդիմություն չկա, աչի ինդիմությունը փակուղու մեջ է, դուք եք փակուղու մեջ։ Դուք այնքան փակուղու մեջ եք եղել, որ կերակրել է ինդիմության մի հատված։ Գիտեն եք, որտեղ է ինդիմության մի հատված։ Այսօր, այսօր գործող իշխանություն կա, չէ՞։ Հիմա էդ էլ մի հատ բար բարախախ կան, ասում են իշխանություն մեզ միասք իշխանություն չունենք իշխանություն չենք իշխանությունը ժողովուրդն ունենք ով ենք ա ձեր եք առնում մարտածքը Ղարմանյան ապա ո՞ր քաղաքագիտական տեսք ձեր ապագայի մասին ապագայի մասին այհենց երբ որ մենք խոսում ենք թե ինչի ժողովուրդ Եվ այս ընդրումներ ապագայի մասին են յուրասով մենք ընդրություններն ալինեն ներողություն ուրիշ ուժի բան եմ ուզում իհարկե երբ որ մենք խոսում ենք թե ինչի ընդրություններ թե ինչի ժողովուրդ չի գալիս փողոց եւ այլն այլն Ես կարծում եմ, որ կա նաև մի խնդիր, որ ընդդիմադի լիդերները, հիմա դուք ասեք, մենք դրա մասին խոսել ենք, բայց այնուամենայնիվ այն տեսլակա նոր համախամ ման ինչ-որ մոդել Պետության ապագայի նկատմամբ վստահություն ներշնչող մոդել, մեր հասարակությունը մեր ժողովրդին չի առաջարկում, որովհետեւ 30 տարվա ընթացքում մենք լիք կwatt բաներ ենք արել, բայց ունեցել են կոնսոլիդացիոն մի համակարգ, որը կոչվելա բանակ եւ արցախ, այսինքն այդ դրա շուրջ, ինչպես դուք եք ասում, մենք եկեկել էին կոնսենսուս էին, այո, որ Արցախը եւ բանակը այդ այն տերնա որտեղ մենք չենք մտնում։ Մնացած ամեն ինչի մասին կարող ենք խոսել, չգիտեմ, քաշակ վերցնենք թալաննենք, հայույենք եւ այլն քաղաքական արմուղում եմ ասում, բայց արցախը եւ բանակ չէ, այստեղ արդեն Միքայել հետ էինք դնում։ Հիմա չկա այդ կոնսոլիդացիոն համակարգը։ Այսինքն, ի՞նչ պետք է առաջացվի քաղաքացուն, որ մարդ հասկանա, որ մեր երկիրը ցախողված պետություն չի, այլևս տվյալապարտված պետություն չի։ Ինչ ապագա պետք է առաջացվի։ Այս սրան ձևակերպումը, ինչու՞ն իմունությունը կամ ընդհանրապես լավ մտավորականությունը չի տալիս։ Հիմա հիմա դրա դրա ձևակերպումը կարող է լինել Եթե դու ունես հնարավոր միջոցներ ժողովրդին խոսքդ հասցնելու։ Այո։ Այս իրավիճակում տեսեք ինչա տեղի ունենում։ Օրինակ ես, եկեք ես իմ մասին խոսամ, էլի։ Բանակ ես հասանելի եմ բոլոր զանգվածային լրատվական միջոցների համար։ Այո։ Ցանկացած լուր հartz, ցանկացած լարագրող կարող է ինձ ուղղել։ Լավ։ Ես ունեմ հեռուստաներություններ, օրինակ 3 կամ 2 կամ 1, որի ուղիղ եթերում ես կգնամ, ուղիղ չէ։ Ահա։ Հմագրված եթերում։ Եվ ինձ կտան իմ ուզեցած ու ու հարցերը, եւ ես կպատասխանեմ, եւ դա կսկսի եթեր էներգին axons Քաղաքական լիդերները այսօր չեն կարող իրենց վերաբերած սուր հարցերի պատասխանել բացի մեզանից եւ մեր քոց։ Օրինակ առաջին նախագահը, երկրորդ նախագահը, երրորդ նախագահը հիմա երբեք չեն գնում։ Առաջին նախագահին լավ, երկրորդ, երրորդ նախագահաներն են ինտերվյուներ տվել, առաջին նախագահին նախագահ, թողնեն։ Եկորդի որ նախագահները կարող են օրինակ մի 10 լուսից կազմակերպել, որտեղ լինեն նաև այլ ԶԼՄ-ների ներկաճիներ եւ Իրանաստան, այնպես է, դեսմեի Facebook-ում մարտի 1-ին դեսերսակսան տվեց օրինակ մի անգամ, այդպեսի հասկայական մեծի ասուլ բանդին տվեց, ինչեւ պատերազմը կորոնավիրուսյան պայմաններում եւ հրավիրվել է ամբողջ լարթակական դաշտը։ Բայց ապրիլյանի մասն է խոսքը մի այն։ Հա, ինքը համանաֆակեր է թեման, Նարեկ ջան, այդ պուշալի չէ ինք հասել է միայն դրանից են խոսում։ Եթե որ հարցը դուրս էր գալի, էդ հասկիքին երկրորդ նախագահ Վատնա, երկրորդ նախագահ Վատնա, բայց ես երկիրը ապագա պիտի ունենա, ես ուզեմ ասեմ հարային դիսկուսը քննարկման օկուպացվում է։ Կամ Բուշենսը զանիտ է արվում, հա։ Բաժանորդներ, ես հիմարում եմ 24 TV-ի տնորեն, ցեզ խոստանում եմ, որ դուք եւ ձեր թիմակիցները մեր փոքր լսարանի համար, համա, որը շատ TV-ների պես մեծ, չի ա, կարող եք կար 24-ի ժամ on-line խոսքը, այתה խոսելու եք ապագայից։ Հիմա այդ ապագան, իբրիտի շրջածի քարծուցը Սերսարաքյանի ինտերվյուի դարում, ասում ենք ապագայից խոսենք։ Դե, խոշորակ, նիկալակյան իրադարձություններ։ Համամիտ եմ, լավ, դառնալ արձագանքից։ Հիմա նայեք, պետք է լինի ինտրուդյուս, մենք գանք մեր պլատֆորմով եւ միուս ուժ Եվ սկսենք այդ մրցակցությունը, պետք է անի քաղական մրցակցություն գաղափարների։ Հիմա մենք ասում ենք, ժողովուրդ ջան, այն ինչ ծրագրեր ունեցել ենք, բոլորըս այն Հայաստանի մասին, որը 42.000 քառակուսի կիլոմետրի արծախ է, այն Հայաստանը չկա։ Իմալուսա որ Հայաստանի ամբողջ կազմը նստած ծրագիր են գրում։ Դուք եք, մենք նստած ծրագիր են գրում այն Հայաստանին, ապա գա Հայաստանի մասին, ի՞նչի մասին մենք պետքա խոսանք։ Ես կամ դա որոշ հատվածներ բացեմ, ասենք իմաստով նվիճվածա դեմոգրաֆիական հազարավոր հաշմանդամներ ունի, ո՞նց են վերականգնում։ Ֆինանսական համակարգը քանդվում է, ո՞նց են կանոն։ Կենսաթոշակային համակարգը մի քանի տարիից քանդվելու, որտեղ մենք թոշականորների թիվը ավելանում է, եւ մենք չենք կարողանալու թոշակը մճարել։ Ինչ են կանոն։ Գյուղատնտեսական համակարգը տոտալ քաոսի մեջ է։ Պետական կառավարման համակարգը Նիկոլ Փաշտանյանով եւ այսօր ամբողջությամ քանդված է։ Ո՞նց են վերականգնում։ Մենք այս Բանաձևերով գալու են քեզ հարցերը։ Բանակը ո՞նց ենք վերա։ Մենք 3 կամ 4 տարիվը կարող ենք աննել աշխարհակաղակական կոլապսի արջիպ։ Բազմաթիվ վելուցաբաններ, որոնց այդ ես շփվում են եւ որոնք նաեւ հանրային իմանալու ասում են, որ դիմացը մեծագույն աշխարհակ տարածաշրջանային աշխարհակաղական ռիսկեր կան, այսինքն որ պատերազմի հոտ է գալիս, նոր բախման հոտ է գալիս, հնարավոր Իրանա-Իսրայելական հառնակցություն կարող է սկսվել։ Թուրքիայի ու Ռուսաստանի հարաբերությունները թե առաջին հայացքից նորմալ է, բայց կարծես թե աշխարում հինգ կետ կա, որտեղ նրանց շահերը սկսել են շատ սուր կերպով հակադրվել։ Համաձայն եմ ամբողջությամբ։ Նոր Բայդենի վարչակազմը որոշ սպասում էին, որ պետք է բազային քաղաքականություն վարի, կարծես թե մի փա հետ է քաշվել եւ շարունակում է իրականության պայմաններում հայաստանի քաղաքական դաշտը եւ մեր լիդերները մարտիկ, որոնք որտեղ ռեկավար այն եւ ցանկանում են լինել ռեկավար կարողանում են adekvat մի հատ ծրագիր առաջարկել կամ չի ասեմ ծրագիր գործիկական մոդել առաջարկել որովհետեւս իեսիպրե վհ հողակացի իմանան որ եթե ես կընտրեմ այդ մո մարուկյանին օրինակ Իրանա Իսրայելական հնարավոր բախման παραγան ուի առաջարկած մոդելը չեզոքություն մեկին միացում յուսը եւ այլն եւ այլը ինձ համար ավելի ընդունելի է դրա անվտանգանը մենք դա անելու ենք եւանում ենք հենց հիմա դանում ենք զբաված եթե բայց ինչի է այս օրինակը բերում նախագաների հարցազրույցներից որ փոխանակ հիմա նայենք իրենք իրենց ունեցած փորձով քենքով կապերով ճիդեմնարությունով իրենք խոսեն այդ ապակա հայաստանի մասին Ասեմ Նիկոլ Փաշտենիերոք պետք չի քննել։ Է Նիկոլ Փաշտենիերոք սախ բաները, ապա ցույցները կվերացնեն, հետո իրենց հետո դեք կննեք։ Դե ապրիլյանը վերացրեցին, ինչի՞ համար օքյան։ Ապրիլյանը ի՞նչ են հայտնաբերել, որ։ Հիմար էս, հիմար էս Սերսաքսյանն ասում է որ ապիլյան պատերազմը Ադրբեջանն է հանցրել, որ կարծես։ Դուք հավատո՞ւմ եք դրան։ Հա՞։ Ես շուտով ապրոբել։ Դա մենք էինք օղեր գravel այդ ժամանակ Ադրբեջանից։ Պարմարոքյան։ Մենք կորցրել էինք թե գravel։ Այդ օltalի 400-ը այդ է փոխում։ Հիմա այն ուժը, այն այն ուժը, որը որ քեզանից արդեն 800 հեկտար գравելա։ Ինքնա խնդրե որ գրի։ Չէ, եթե դու այդ ուժը, այդ հա Կանաիք էլի դեպի ռազմական գործողությունները մի քիչ այլ դրան համանոց։ Դեթող անդանի քոչանը ապիլյան հանձնաժողովի իրազեկութ հարապարակի, բայց ուզում եմ ասեմ որ անգամ այս պայմաններում մենք էլի Անցկալից են խոսում, քիչ չի խոսում, անցած եք նա անկեր չեն խոսում։ Չէ, մենք ապա մեր երկու կապակերից ենք նոր խոսում։ Հիմա ես ձեզ ասում եմ հետեւյալը։ Այո, տարածաշրջանը լարված է։ Հայաստանի նկատմամբ ռոտընձկություն։ Ես չեմ կանխատեսում։ Մենք նոր ենք ապատերազմում։ Իսկ նոր պատերազմի հավանականությունը չեմ կանխատեսում։ Մեր դեմ չեմ կանխատեսում։ Ես կանխատեսում տարածաշրջանում պատերազմ, չի բացառվում, որ Իրանի նկատմամբ լինի հարված ու դժգություն կամ ինչ-որ ռալուկացիա բան, որը լարելու ամբողջ տարածաշրջան եւս այդ անդադի ասում որ մի, մի միլիոն Իրանից փաստական վազելով գա դեպի Մեգրի մեր撒 ինչ են անում Հայաստանի <յխ> հանրապետությունը <յխխխխխխխխխխխ>, պատրաստ է թե չէ։ Մի հատ մեր անվտանգության խորտի քարտուղարի դեմքին նայեք։ Այդ մարդը չկա պատրիազմի ող, եւ չկա պատրիազմից հետո Իրան միտեղ տեսած կա։ Մի բան ասում, ա։ Ոչ, ես չեմ տեսել։ Մի մի բան, ասենք պատրաստուկ մեր անվտանգության խորտի բանը քարտուղարը։ Ասենք ինքը ունի տեսլական, որ այդ միլիոն մարդը վազելով գա Մեգրիի սոման, megen ինչ է կամ Աստված մի արած, ուրիշ հնարավորություն չկա, папа Մարոկյան, որտեւ էսով վերելու ճաբանանքը լուրջ է դառնում։ Չէ, բայց որ եթե, եթե Իսրայելը օինակ, հա, Իրանի վրա հարվածի եւ այդ հարվածներին լինեն Ադրբեջանի օթային տարածքով, ապա այդտեղ արդեն ռեգիոնալ պատերազմի մեծ վտանգ կա, էլի, եւ էստեղ մեծ մեծ խնդրեմ տեսնում ես, էս վերջ պատեր, այդ պատերազմը անհայտանում։ Ամբողջ վերելուցական դաշտը լրացողներ նաեւ մեկն մեր վրա հարցակման մասին նոր հարցակման մասին դա է սովուսով տարածաշրջանի պատեայից բան իհսում եմ տեղեկացնել բոլորին մենք մարզերով շրջում ենք շփումները շատա մեր ժողովուրդը խորը ահաբեկված է այս դրա մասին է խոսքը բայց գիտեք բանկա որ դու որպես էքսպերտ այն երկասովս բանկա որ դու ահաբեկում է ժողովուրդը Ես ի՞նչ եմ։ Ես ցույց եմ վերջում Սվարտոսի լույսը մեկ անջատ ու գնա, այտենց շառագեքտը։ Մինչև 2020 թվականի սեպտեմբերի 28-ին մենք ունենք ինչ-որ մի համատանգային համակարգ, որում ապրում ենք։ Այսինքն մենք թերևս դա չենք գնահատում։ Մենք միფერով ապրում ենք։ Բայց մենք թերևս դա չենք։ Հնարավոր է, չեմ չեմ, որ մեևրա հարցակվեն մոխի դարձնում։ Այո, այո, այդ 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 են խարոշչություններ, որը մեզ տրվում է այս տարի, ոչ միայն սերջի երկու տարի, այլ ընդհանրապես տարիների ընթացքում, այո, որ մեր դիմաց ոչխարների բանակը, մենք իլդիմենք կարող ենք։ Այո, ոչխար, այ եւ այլն, այլն բարձվեց, որ այդ ոչխարը նաև կարողանում է տարած գրավել ցավոկ սրտի եւ կարողանում է նաև կրակել։ Երեք հեկեր բացում են դեղ բան։ Այո։ Հիմա այդ միֆերով իրականության մեջ։ Սա մի ծայրահեղություն է, երբ որ դու քեզ զգում ես անպարտ եւ մտածում ես, որ 30 տարվա ընթացքում մենք նույն 90-ականների պատերազմն ենք օնիարում։ Երկրորդ միջի, այո, եւ երկրորդ միֆը, որ մենք այսպես կարող ենք վոտատակ ընկնել։ Հիմա ես դրա մասը եմ ասում, այդ ապագային միտված տեսականը, որտեղ պետք է ժողովրդի հետ նաեւ անկերծ կոսվի բացատրուի վտանգները, բացադրվի հնարավորությունները, այս ծայրը ապակասում կարծում։ Արագ ջան, մեր պլատֆորմում մենք կարուսում ենք հետեւյալ բանաձևը առաջին անվտանգություն ըհը երկրորդը տնտեսական համակարգի վերապոխում դեմոգրաֆիական իրավիճակի քննի լուսում եւ այնտեղ անվտանգության մեջ մենք նաեւ տեսնում ենք կրթական ամբողջ համակարգի վերանայումը ըհը նաեւ առողջապահական համակարգի վերանայումը բայց ես կրկնում եմ որ մենք նաեւ ունենալու են կենսաթոշակային ճգնաժամ ըհը այս ամեն ինչը հիմա մենք դրա ծավալը աշխատում ենք Եվ դրա համար եմ ասում չեմ ուզում որևէ ճեւով մտնեմ այս անցյալի խոսակցությունների մեջ։ Որտե՞ղ արդեն էտ էտ էտա փանցել են։ Հիմա գիտեք ինչ ինչ դպրոցներից մոտ։ Ոնց որ յուրաքանչյուրը ասի որ ես չեմ եղավ։ Եղբայր ուզում եք իմանակով ավավավ որ առաջարկել եմ քննի չհանձնաժողով եք ստացեք, ված տավակ բայց բայց այդ էտային սկզբունքով որ իշխանությունը մեծանալու չունենա։ Իք եք կանեք, այդ ինչիա Փաշինյանը վախինը որ ստեղծվի herqnel asman meg demeng godev nikoli orok chen kuzum khnnevi okey bats nikoleni kar a tens mi tari e menadzki ես նույն պայմաններով ոնց որ ու կա բայ ի՞նչ անենք այսինքն այդ սաղ ընդհանած այդ ապացույցները գորջի գնա կամ շառունակ մարդ, են գլսել մարդկանց հարցազրույցներին մասին թե ոնց փախան քադրուտից ոնց ասացին այստեղից դուս եկեք ոնց ասացին էնարեք կամ ոնց էկ դուք պատմում որ մենք լավ էինք բանակում իրանք դավաճանեն նրանք ասում են չէ իրանք դատ են, են բանակছে իրանք են դավաճան մենք չենք դավաճան այսինքն մենք ինչքան պետք է լսենք թե ովա դավաճան ի դեպ մենք դեռ երկար ապրել ենք միֆեր եւ իրականությունների պայքարում ցանկացած պատեր նշանակված դավաճաններ, 1-ըյունի նկատմամբ մեծադրանքներ, այսինքն այս турբուլենտությունը դերակատարվելու է օկտեմբեր, օկտեմբեր ես նա ուցին։ Վերջի իմը վաշինյանի հարց ու պատասխանից, ասում է հազար հատ քրյական գործ են քարուցել, քննում ենք։ Եղբայր ուզում եք էպիզոդները քննել, պատերազմը թողնել։ Էպիզոդներ է, հա, ուզում քննել։ Այս ռոմանատարը էստեղ սենց ռոման տվեց։ Լեմը Ամբողջ հրամանատարական այդ չեյնը անգլերեն ասած այդ բանը մի հատ լա ստուգենք դենակ, այդ ո՞նց է այդ հրամանը իջելը։ Բորժը։ Տակից մեկին բռնել եք, ասում եք, էսի, էս մեկնեն ասում է ինձ հրաման տվել են ու լես բաննանեմ։ Իս գործ գիդեմ արդե։ Կանանավորված մարդ կա, լավ է կռված հրամանատարը։ Ասում են դու ես հրաման ես տվել դու ամար զովել են, ես կամար դայլ ասում եմ, ես հրաման եմ կատարել, որտեվ ինձ վերևից են տվել։ Հիմա վերևից հրաման տվողը գեներալ է, հերոս է դարել բ Մի փիլիսոփայական հարցադրում անեմ եւ կամաց-կամաց մտենանք եսպես ավարտ։ Խնդրեմ, փիլիսոփայական ավարտում։ Ոնց են վերաբերվում Պարտվազ բանակում ազգային հորոստներ ունենալու բարձրացիան զինվորականության շերտանում ես պրակտիկային։ Ես ուզում եմ ասել հետեւյալը, որ պատերազմի ընթացքում էդ հարցը ես բարձրացել եմ, բայց փակ režիմում բարձրացը ամեն անգամ չեմ ասում, ճիշտ է որ մարտական հերոս եք տալի, նայ վարչախոսն եմ բարձրացել։ Գրիվը չի ավարտվի, դու չգիտես օրինակ Նարեկ Գ երկարատև ոչ մի չև կրվի ավարտ։ Ինչա տալու այդ ուր էս այդ փոքր դրվագի վաղ ժամանակ, այդ պահին իրան հերոս դալի, նայ իր մյուսներն են։ Ինհարկե ասում են, «Չէ, ինչ է» ասում, դառնո ոսկեβολում ենք։ Իմանակ պատերազմը ավարտվել է, հը։ Չէ, ինձ ուզում էթե բարոක්ը պարտված բանակmass շատ ված բարերա դա։ Եվ այդ վիճակով մեկ է մեկը ասում, ես, այդ մարտիկ պետք է այդ հերոսի баնը տանեն հետ հանձնեն։ Ինչի հերոսն են։ Հը։ Ինչի հերոսն են։ Հերոսները նրանք օրինակ հերոս է ինձ համար այն տղան, որ ես նոր տարուն գնացել եմ հոսպիտալ տեսել, որ երկու ամսվա ցարայող է ա եղել, Էջմիածինից Ալբերտը, երկու ամսվա ցարայող է եղել, Ջաբրայլը կրվելա, եկի Հադրութ կրվելա, հոկտեմբերի 16-ից վանք գյուղից։ Վերջի զանգն արե հորը, ոչ մի տեվիալ չի եղել, երկու ամիս անտառներում դեգերելա, ադրբեջանցիները մի հատ դամիջ եկել շրջապակել են։ Հյուծված, վրան հալ չկա անտառներում ապրած, երկու ամսվա ցարայող էդ պահիներ իր նռնակն է դեմ ադրբեջանցին։ Իքնտա է հարցակ։ Միա նռնակն է դեմ ադրբեջանցիների վրա պայթումա պա ինքն է վիրավորվում։ <coughs> <coughs> Փարքաստուն չեն <coughs> սփանում ադրբեջանցիները, տանում են եւ հիմա ինքը հանձնված է եւ հիմա բուժվում է։ Իքնտա հերոս է։ Այդ տղեն հերոս է։ Երկու ամիս անտարներում սոված, ծարավ, զինված դեգերելա եւ կռիվա տվել մինչե վերջին։ Կամպուշտը կկрақերա։ Կկрақերա, նա մյաթել գրանատ աունեցել է, դա էլ գցել է։ Այդ է հերոս։ Դե չէ, իմ ասենք ինչ որ մեկ իրա կաբինետը նստած է, ասենք գեներալ մայորական, գեներալ լեյտենանտ, ասենք հերոս ոստացել։ Տարեկ հետո։ Չէ, ես ընդհանրապեսի արسوم, պայթված բանակը բարձրագույն հราม ազնի մակարդակով իրավունք ունի հերոս ունենալ։ Նարեկ ջան, մենք էլ էնտիսի սխրանքներ ենք ունեցելս պատերազմի ժամանակ։ Չէ, ես խոսում եմ բարձրագույն հราม ազնի մասին։ Հա։ Դա ուրիշ քննարկման առարկա է, բայց երբ որ կորպուսի հրամանատարը, որի կորպուսը ջախջախվելա, ճաղ օրինակ, չեմ վերուն կոնկրետ մեկի մասով, օրինակ, որի կորպուսը ջախջախվելա կամ որի կորպուսը 400 կիլոմետր փախստիա դիմել, հա, իր հրամանատարությամբ ու ինքը վերսում է հերոսի կոչում, նոնսենսի տպավորություն է թողում։ Ես կարծում եմ, որ պատերազմի ընթացքում չէր կարելի հերոսների կոչումներ տալ, դա սխալ պրակտիկա է, պետք է պատերազմը ավարտվեր եւ գնահատվեր այդ ամողջ ընթացքը բայց արվել արվել է եւ այդ մակարդակում հիմա եթե ես ինչ-որ մեկին տեսնեմ որ գլուխագող ում ասեն գенераալ է գլուխագող ու ինքը հերոս է ստացել անախորժություն կլինի ինչու որովհետեւ ձեր նշած օրինակով էլ այսինքն զորքդ կործրելես դու ասում ես ես հերոս ե, ինչ ես? Ես? Չարցա, բայց, ինչ եմ ինչի հերոս ես էս լուրջ հարց է բայց հիմա գիտեք էս հարցն էլ չի բան հիմա մենք ընդնենք էս այո իհարկե չէ էս վերջի վերջին բանն է սա ապա պետքա պետքա նայել առաջ նայել առաջ մեր բանակը վերականգնել մենք մտնում ենք պետք է վերականգնել։ Մեր ամբողջ քաղաքական համակարգը, պետական կառավարման համակարգը, համանդրությունից է պետք է փոխել, գիծը քաշել, սկսել պետությունը կառուցել։ Եթե մենք դա չառեցինք, սկսեցինք խոսալ։ Ռոբերտ Քոչանը սենս բանացեց, Սերճասյան սենս բանացեց, Նիկոլ Փաշինյանը սենս բանացեց, նա սենս բանաց։ Բա ժողովուրդ ջան, փակեք այդ ցիկլը փակեք։ Փակեք։ Պարտ վերջացրեք։ Եվ ինչքան դուք խոսակ ենք ան կարա Նիկոլ Փաշինյանը շառնակինել ղարչապետ։ Ինչքան խոսակ են Դուք ասեք, մենք sɛս հայնասի չէ, դուք տենց հային։ Է, դա դա շօրտինիջ։ Շօրտ հառնում է, Թոմսեր եւ գնում է 8 հանավակա։ Այդ ընթացքում գնասեք 8 հանավական, դեսեք ինչա կատարվում։ Ուղի գնում է Թոմսեր եւ վերջի ծախումա ինչ ունի, գնում է 1000 դոլար Ռուսաստանի Թոմսա գնում։ Չեմ Ռաստովա թռչում, Կրասնադարա գնում, եւ մին<body> թռնում։ Ուր կարա թռնում, անկանա անկանա վոտ է գնի Ռուսաստան։ Դուք խոսացեք, հա, ինտերվյուներ տվեք, բան, մի սերիան էսօր է Եկոթեկուց, այն մի սերիան մի սօրը, խոսացեք, դա ինչ։ Ամենայն հարգանքով բոլոր նախագահներին իրենց ներդրումը ունեցել են մեր պետության կայացման գործում։ Հիմա բայց կոնկրետ Արցախի հարցի հետ կապված ի՞նչ է տ�ածվել։ Ոչ մեկի բանաձևի հաջողություն չի ունեցել։ Ոչ մեկն է խոսալ ուտեղ չունի։ Հաջողություն չի չի եղել, լուծեիք։ Չի եղել։ Վերջ։ Փակում ենք ցիկլը, բոլորով համախմբվենք Որոշինչ ռեսուրս ունենք։ Մեկը փորցունի, մեկը գիտերիք ունի, մեկը փող ունի, մեկը կապեր ունի, մեկը արտասահմանում բան ունի։ Էկեք ներդնենք, համախնվենք, երկիրը կառուցեն գնանք առաջ։ Ես պատրաստեմ այդ համախնման։ Պարոմ Մարուկյան, շնորհակալ եմ մեծ հավերն ընդունելու համար։ 24-ի եթերում Լուսավոր Հայաստան ուսակցական առաջնորդ Էդմոն Մարուկյանն է։